It's like magic. Ano dhe kjetë e, ka pa asat s'ku isa si me ata ku s'me kin këtëm, hodu ku ishqes? E, jes anë ma këtë një kem. Këni kem atë, mba që ma. Këtë asat sa, ka pe të lajke, ka anë dhe kjen ka pa asma ku ishqem. Hokna, asi ku ishqem uzun, që? Që, jes anë bajt anë ma këtë një kem. Sa pas ka nani këpqatë ovka gërëtras lajkë me këpë tuk nërëv. Gjide, jes bolorit, ze lavucian takic, gjide, kipica hyranocën tira, që orë tamarnë shatë aftega. Bolorit, lavucian takic, ndër duske ka mjerë ku zhamu. Edhe nga li, qësë mjërë jesu duke nëjnë kipica? Ama në apres. Dhe jes foto që të anë në këtë në kilaret. Ah, që i komë të atësë që? Me bërë kam. U të busë bënë s'ka se në armin kanë, pësjo, së anë kilar hetenë. Ja, i mesu me të këpëm, asë me njërë hëtën. Amo e të këpëm, asë me hamo e të. Në shkan? A, morë të kësë bëmë për të jasë e vërë sëllë. Bëmë për të kësë e sëllë asë. Nëri, këna më Amerika, vërë shënë kanë. Ami kësë bëmë për të jasë e bëjtë. Rinds? Gëri e sajtin, hima vërë këhagëmë. Që e, përstën këti këzën, ka e vërë, ka të këmikëm. Ha, këzën gës. Aman që në apres. Bo, qënë gjërë të asënë gjënqvele a i motit, e hek me atë kërkot lajku meg. Që e horëse virok bëmë për të asënë, ka të këmikëm. Vë telegramës a gjënqve? Gjënqelem sëkh. Mërësi. Vatësa, pa i kërë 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 Ehek me atë kërkot lajku menk, vor mi tapu këti sishtëm. Amon ur hila, vasë s'kjetë amon Amerika e khosëm ga Markarjan gjanë, aman gjanë apres, ehek me atë anësëm enk. Ehek im sëkh gjanë takë tatu ja qëm gatën, s'hat hat hanëvëm sishtëm, nuk aram hanëvëm sishtëm. Lav atë më sotë. Ehek me atë kërkot lajku menk, ehek, tes banel mi asëk. Qënk gjotë më kjo. Elen? Aha. Ինչ կա ոնց էս արևս։ Օցին, տեսա ուզում էի դե նայե դուրա մտնում էդ օցը, մենք մի օր տեղ չմտնում։ Հա։ Չի իշտը միջև, էչ էսա, որ պետք այնում սրան ենք իչիցնում։ Արա, տեն մեկ, ավոլի կետ կպա, ասմա դու պճացած ես, արմի կա խոսքեր, իմ մտքի, ես ասում, չէ, մտքերը պխտորում են։ Հոսգի ես կամ ունեմ, ես կամ ձերը հույսին եմ, ակ ունի ոցեր է ձերը ոցը, ես կամ ձերը հույսին եմ, կամ խախի ձերը հույսին եմ, աղպես համ ես տազնավորություն, գիրեք ձերը ձերը, տանձս, կուտեք երեխին ճան։ Աման ճան ապրես, կուտես, լողմ կուտես էլ են։ Ադա ես արմին կայրել եմ կարվեմ, բալուս արմջան, կետամ իսկը կծեմ սաղատ համայտեղը մեխակ կարտեք։ Երեղ չես ուզում գրած խաղաս, առաղի վրա, նոր համույին ասեցի ասմամոնց արինք խաղմա խմելու վրա, ուզում է հետը խմելու վրա գրած խաղա, մոնտանա Այկած, ինձ գել է այկած, ոսկի, այսով այսի։ Համելի է հավայտեղ ոսով այվիրում հետա չէ։ Եթի ոս շշով ախմում, աղթի էտ էվիրը դու չես տեսը։ Ասենք եսկի շշով չէի խմում, ու կարվեր չորդկիմ գրասը տվել եմ։ Իրանը ման չես խմում, շիշը կաշել է գրխի ինտենց, դուք բաժակով ես խմի, աման ճան ապրես, տոնի իշ կա, տոնի։ Դե շնորքով ալ կաշեմ։ Ինքը շուշով պտի խմեր, կաշեց գլխին, աման ապրես, կաշեց գլխին ու մջոտի արդեն է, որ լավ չի սենց ասուծախ ու բորշեց ուղիղ բանի մերա։ Սենց էլի, իյոլը, աման ճան ապրես։ Վայ մլիա։ Բա։ Կարեմ ենք, հատ տես ուր ենք հասը, 32 ու 32 Այխիտ գրեք էլ է, արժի գրաս խաղա։ Մոտս խաղացող չկա, մոտս ես որ սաղ բանքրոտ են։ Մաք եմ ասում։
Այդի նոր խաղանք նախորդ որ տոնադոյի հետ պետք է խաղա։ Ումեն։ Մորոշենք։ Ումեն։ Տոնադոյի։ Բաբիա։ Լես քանի օր է։ Նայքում եք հլը է։ Արա փողերս նորմալ աման ապրես։ Պետքի ոչ մի բան պետքի նստած ենք ներս չի տենց ես։ Բայց ես բանի մորիե մորիե կրվան կարա։ Մորիե մորիե։ Մատ ղզղնած լայքում ենք չհասկացայի։ Ղզղնած չի, ագրեսիվոր են։ Մատ է որ ոնց բացատրեմ։ Պատուկը գցում ենք էկրանին։ Մեր հայկական կուրսկը գցում ենք էկրանի վրա։ Ոխալա մեջքս մորը սալավ։ Մորի ասի շենորի գիրեշը մեկի մորի են հանի տրաս։ Ի ինչ էր եղա։ Արա ջոկում էս ով տունը չի գալի։ Քնից ենում եմ զանգումնացնես, ինչի ճանաչում ես էֆիրում քեզ էր քրփում։ Չեն ճանաչում, որը սարը ինձ նրանք են շար։ Կոմենտ էր գրել fake edge-ով, բայց ընկերես։ Ինչպես ասում են աշխատեցին օպերատիվ։ Եվ սիրաշայեցին մորը։ Բայց մեռնեմ քեզ։ Այդ ասեն մի քրֆեք ախպեր ջան, ասած խոսքը ոչ չքրֆես բա։ Լավ ընկերս դու ո՞նց ես։ Լավ մեռնեմ քեզ։ Hey, I know. Be back. Մելեք, մելեք։ Մատ կար կոտ լայքում ենք եմ, ոյշկան պճացած կնիկ կա մարդ ուս թակում լայքում ենք։ Ես էլ լավ, լավ էղը մերնունք ես։ Եա անիտա ճան։ Ահա ասամ ասի շկան պճացած կնիկ կա մարդ ուս թակում լայքում ենք, աղջիկ լա։ Անիտա ջան, Արմինկան կնեղանա, խիչ հատամ, Արմինկան ձնկերը, ապրեք, մնաց մի հոգի է ցանկանյա փչացածքին մարտուս թակում։ Ֆորդյան, մարտուս թակուն, մեկ է ուղարկեք ձեր նկարը կամ համարը, ես կզանգա։ Արա, այսօր մի հատ աղջիկ է գրել, մեռավ իր համար գրել, ասում Արմինկան, որ խնդրեմ կասես ինձ զանգի, ավնոս հասկի կաս, միտնովա։ Վենավը պետ լինեն ինձ կգրել, խիա քեզ գրում։ Չի, մերա գրել TikTok-ից հորս արել։ Այդ դամը պետք է ուղարկի, այն բան պետք է ասեի։ Ավա լոգիկա էլ են, որ գրել քեզ կարողա գրինչ չի կարում, իմ SMS-ները բացա։ Համարն էլա գրել։ Հա, կարողա խախի համանատ, անուբիսի մոր համանատ։ Լայքում ենք հլարը ի։ Այսօր սիրտ արանգեր, իմ սիրտը վեշնի օտար մարմինը, որ նաղատար կուրս կա ուզում, ցանկալի է փսակված։ Ինչի զանգում ես TikTok-յան հարթակից, ոչ մեկ է ցանկություն չունի, որ ցանկվի, ոչ լեզու թռչի։ TikTok-ից դուրս։ Իբանը սիմնա ես կզանգի։ Կասի Արմինկան չէ, նո սահմենը ջիրա։ Իրա քարտուղա նարմաննա։ Ինչ կամ պճացած կնիկա, մարդուս թակում, լայքում է, գրում եք ինստագրամիս։ Այս վիջին լավ են, կազա վերանորոգվածա։ Ոնք ու իկերեխ եք։ Ակտիվ լայքում ենք, մեկ է վերջի վիդյոն պարտադի, պրվետ մերնըմ քեզ։ Խանդում եք դուրջ եմ ասում, վիջին թազար հեմոտ են արետ հյուրանոցը։ Կնում ենք միատ վերջի կցածը սև հակած վիդյոն լայքում ենք, նոր եմ կցե, ակտիվ լայքում ենք։ Ախի դու ինձ ասկավախ հիշել ես, որ ես կեզ չմորանամ։ Լավ մի հատ կրկոտ պտուկը դնում եք էկրանին չենքան, ոնց ասում եմ ձեին ձախ ձեռքը ձեր աշ պտուկին։ Ինչ կա տես բան։ Լայքեցի ապրեք, իմ աջ ձեռքը ձեր ձախ պտուկը գրկում է ահավոր ուժը։ Նորմիկան ասում եմ շիշ փչացած եք կպարահանգիս ընդ է խոսում էի։ Չէ, մեր մոտ բապսև եցի մինչ է, 18 պլուսը չէ, 50 պլուսեր ուժ է։ Արա, ամեն լսեք, մորը,
դրա մուրը, դրա մուրը։ Էլի Red Bull-ս խոմարա հա մերն եմ քեզ, այսօր մոսը որ գնացի Red Bull-ը խոմարա։ Ամս 25-ին դուք տեսեք իշտ սխված լայվը, լայվը անելու, չբխ։ Ինչ որա, կյան։ Կյան գուշակի, այդ օրը տային մի անգամ այի մոտելում։ Սեքսի օրա։ Չոք ես կրիսը։ Կուրդյայան ապրես, Կուրդյայան։ Ինչա գրել, չեմ ջոկում է, Վլադիմիր ապրես։ Այն նա չոս աչոկով էլ ենք կարվում արա, վատ ենք։ Մի մորած ինչքանով ես գրազը կրվել։ Այդ կամ աչոկով մորը սազի զարևար է, լավ ենք եմ։ Ես հաղացած, հաղացած։ Ոտվոր շամբուն քանդ եմ ինգեր։ Հագի նա ավոն, ասա բայց դե շմ կամ կտրվեմ։ Ես դաժը գրազով ոսկի մարդկա եկա Red Bull արաղա իրա այդ խմես իրտը տրակելա։ Ես 12 հատ խմա ոչի բան չելավ մորս արը։ Յա ան, չեմ կարում կարտամ։ Սխալա գրած ոտե։ Ուտա յան երեգի հա։ Դավ դուք ման սեք։ Չեք խաղում։ Այդ բանի լանջուտի բան եմ ասում։ Հա։ Այս օդ որը սարև ես հասկցա, որ աղջիկին հավատալ պետ չի։ Դե նունա վաղսե մարդուն հավատալ պետ չի, պտի գիմանա։ Աղջիկին, տիկտոկում ընող աղջիկին։ Ոսև դուս աղջիկ ես, ով դը տիկտոկերա։ Արա վիդեոներ նայում է եւ ասում է արա մոսով կոպիտ ասածը որ երնեք սրան սխմողին այդ տիպի սիրուն է վիդեոները։ Հանա եղել ես էլ եմ տես էս դուրս տեսել եմ լիվոյի տեսա ասի վայ սխմեմ սխմողիդ։ Արա ասեն երբ որ երեք ասենք TikTok-ի վիդեոներ նայում են ասում են որ երնեք կոխողիդ։ Ժիվոյի տեսա ասի վայ կոխեմ կոխող ոսկի արա ահա որ գեշեր է որ այսքան տեղս էս մազիկներով։ Արա անդուր բեսան մոսը ֆիգուրան արա վիդեոներ նայում ես որ լավն ես դու խոսքի եմ որ Հա ջիվայտ էս առած ֆիլտր առած բան ասի վայ կողեմ կողողիդ խոսքի։ Էն են ինքը մաքի կամ ոչ տեսել են բավսե չեմ ճանաչել։ Լրի։ Ես ասում եմ այսօր ես ինձ մնաց հավասը որ ես անայում։ Նայն է ժողեցի այդ որ ավտոմատից փրացի մոսը որ ասում եմ ես խոսքի զղախ բան կասեն։ Ոսա դա այդ եմ հաշտակում, Վլադիմիր Նաբատյանը ինքն է կապունի, ոչ է բանը հիմա հետաքրքիր է որ տարբեր են լինում։ Դրա մեջ ի՞նչ կա։ Ես ծայրը հետո ասել եմ, ինչ է վիդեոս վանոկով չտենամ, 7 անգամ հեռ վիզ ռեալ չտեմ, ես վառա թե մեկին կտենամ։ Նայ մեր ասեմ խոսքի ջանը, ջիվը տեսարը վաղցը մորս այս, ասում եմ որ բոմբ։ Ո՞նց է սա, ես հաստատ։ Ինչ է պետք եղել, չեմ կարա իրան ասեմ։ Բլոկի ցանի։ Բլոկ ոչ մեկի բլոկի բան։ Ֆանտոմ ու վիդեոս վանոք չխոսամ, 10 ձև չիմանամ, չի ճշտեմ, որ տենց սիրուն, այսօր չեմ հետո տենում։ Որսը որ այսքան տեղը մասը ուզում ասեմ, մոսը որ քուրս խոսքի բրիթվա առնեմ, խոսքի է, որ գնաս ցանկացած հյուրանոց սխփվելու, գոնե բրիթվեն զրի դրա ցանում, գոնե մի հատ այն վերց մի քեսնեմ։ Okay, Vladimir jan, apres. Man chi yegal. De ima yes chem kara iran asem. Yes inde chem yegal. Yete blokes uraman. Yes kartof chem hanum. Usrem. Okay, Vladimir jan. Anka Red Bull-es berem. Aste mi at karkot kartskerov like-umenk. Inch unek geshey dem. Geshey dem arvas pahpana gelaki hamov. Izduk inch unek. Okay. Chat-ից մեջ իրար չեք նշում։ Կարող ճոք եք բանն աստեղ։ Լավ ենք նորմալ փարքացա։ Նորմալ ենք երեքը։ Քեզ
Արա մայր ջան, կարա բռնեմ մորը ծծցնեմ, հետ այսօր հանգիստ մնա։ Ջան, այո։ Լավ է, ինչ մա, լավ է մնա, լավ է, ինչ անես, բա։ Այո, ջան, որ ճիշտ ասած ղախտիպես լայք մեր, կբռնեմ մորը ծծցնեմ, հետ այսօր երիկունը հանգիստ կլրվի, ղախտի վաստակ։ Էդ ո՞վ է։ Նա թավը։ Ես քո մարդ ու բերանը ժաշտեմ ոքոպես ագարկիատուն տարե։ Ադե ինչ անես Սաշա, մտնում ես նորմալ էֆես, ճոգես մեկը իր մոր դլոյից հելելա։ Եվ ասիք ֆուր չտամ, ակուրատ, մեկ էջով ես մատ ագարկա կգա իր ման կգրի, բրնես մորը քունես, ասոր հերը մնա հանգիստ։ Մեկ ա դրանք, որ իսկան քունում ես, ենքան թազա պեկեջ եմ բացում, ասում իմանալ։ Մի ժամա, ես երկու ժամա հոգտեն եմ էլ չեմ ուզում, լավ հանգստացել եմ, ծոցի տեղը տեղին։ Հաստար, դուր չիկա չեն տա։ Ինչ անես բրաճան ոսը վրա, ասպես զենչ անես, զենչ ասա մեկը ջոգմ է սարը մեկը ջեբ եղա։ Պիտոմ էք հեն ենց է չի տղայի ասես հա։ Ոսկի պիտոմ էք, պիտոմ իվրա պատիսկա, ես կոմ մորը ծծսնեմ առավոտ ժամը 7-10։ Տիկտոկից հրացները ընգնում են հետևիցս, տենց է մնում են հետևս, ուրիշ ոչ մի բան, ուրիշ երբ ֆուր չեմ տայի, չեմ սիրում, այդ ձով հունից հանում են, արդեն է, որ չես կամ չտասը, պտի բրնես մորը քունես, գոնը ձևի ատս մի երկու ատ։ Հո, ակտիվանում ենք միարը, ոտեմ։ Հարով, տիրիկու Անցնում ենք ժող, անցնում ենք։ Անցնում ենք ժող մի հատ։ Այս ուղի ասաս տրամը բարձր բա։ Իմը, ես իմ, լավ այլ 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 սաղոս։ Իրա, բրատ, ես ընձ երկեր չեմ լսում, մեկում է չեմ լսում, բրատ։ Ինչ էրք ես ուզում ասատը նեմ։ Ես ներվանցեց, ասմա ում մոտա ես երկա, ասում քո։ Հա, ինչ էրք։ Ես ընձ ընձ շատ սիրային չեմ լսում, որ ճիշտն ասատըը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 
կերնեմ քեզ մի րոպե ընկերես։ Դե ադնա մի տեսքա։ Գրի Արամ Ասադրյան։ Ահա։ Աղբյուրի մոտ կայնած մի աղջիկ։ Կամ կասաս տենց է գրես, աղբյուրի մոտ կայնած մի աղջիկ։ Ձերքին սափոր կա։ Անկեղծ երեխա, երկը դզում ես մի տեսակ։ Ապես Լոս Անջելես են, ապես։ Լայն գողովոր։
Like մենք ով թիլայք եթե ինձ հիմա բլոկում եմ, նայ։ Վերերի սկսում եմ։ Ավ լավ ես ինգերս, պարտիս կայն կլում ես էջ ուս ինստագրամիս ու գրքոտ նայք մեր։ Սաշատ կնանիք ավելի ավտիկում։ Վելոստը մատեղում։ Sarıda mayıntaya bağlıyoruz ya. Eşit kare bir şey, eşit kare de la. Allah da like mı kalı? O bu ne modern elikte? Ah, bu. Ah, hani o kız mınatın inesin sonsa, bana nafret. Go ne, elisin. Bana da nafret. Ну как мне? Вот на канале кисовка мне так актив лайк мне. Сейчас я ещё где масок танц. Тусен гад ничего уж. Ասիվանն այն ձողնի հատ, մոդերների ձող կաստ է։ Հայ մատնը ռզնած լայք մեր։ Միաս շտ լայք մեր։ Ապրես, մենակ վաղնն է լայք մոլսոս։ Ապմեն ձերկը իմ աչ ձերկը ձեր ձախ կրծքին դրած լայք մենք։ Հաստոր եմ մոդերներ Ponchi kamera se house opo house opo Vesti dare Niete aram uraman asa taryan Niete aram Ինչա։ Նո, ասում եք մի հատ։ Բանը, ասում եք լայք, մի հզգնած։ Դա պարտադիր պայման է, ասո հզգնած լայքերը։ Մի հատ ասում եմ Լավ տենք կարը մանցտեն։ Ասոն լայքերը մի թարվուս չեմ տեշնում։ Մանցտեն։ Ալարում եմ հենց հիմա միակ վերերից լեյքեր սենց բրոցելով եշնեմ։ Վա ապրես լայքելու համար։ Հիմա է վալարում եմ։ Երե թեքում տամ մոդար միակ ծանին բրոցելու եք։ Հոնի զուկյան, ես ես չեմ ճանացեմ, ինչ չեմ ես ես չեմ պատեմ, որ մեզիմ։ Ես մեկ ով է լայք եվ երջ, երկ ասեմ լսենք, խիվատում լսում է երդում չես։ Ես տայք ես, վիդյոս իմ աստ իրար ուղարկելում, մոսի մարդավարի կայլում եմ։ Ազատվայի։
Ինը կաշկ ես ասիրում հելը։ Հաղաքոսով էր բանք հսը։ Չեմ տեսնում սա ակտիվ լայքերը, չեմ տեսնում։ Ի՞նչ վիդեո։ Ի՞նչ վիդեո դեսով։ Նորանից են ժամբլոկ բար, տամա։ Ահա։ Մեր որ ժամբլոկ բար։ Տեղո գրատ, իսի տեղ, բլոկ բար։ Այն լոկ բար։ Nicolo. Nicolo. Blockpad. Հայր, թե այսենց բլոկերով գնում եմ, ծմախ բլոկում եք։ Էլ չասեք խոսքի, չգնաք ստենդե ասեք բանա։ Վահանջան ապրես։ Ապրես Վահանջան, մի ներս վետ։ Մերսի սետ։ Եթե քանի բլոկերով բանին եմ նասել, լավ դուք ոնց եք կյանքս հելնում եմ ես. Okay.